Պարոն վարչապետը որոշել է, որ կուսակցությունների մասին օրենքում արժե փոփոխություններ անել, որով պարտադրվի բոլոր կուսակցություններին ունենալ բարեվարկության մարմին կամ էթիկայի մարմին, էթիկայի հարցերով պատասխանատու, որ եթե վեճեր-բաներ լինեն, այդ կուսակցությունը ունենա ինչ-որ մի պատասխանատու, որը զբաղվի դրանով։ Մտածեցի այս մասին, ինձ թվում է, որ ինքնակարգավորումը պետական իշխանության գործը չէ։ Եթե կուսակցությունը ունի շատ անբարևար թափտպված լկտի ցինիկ ծանոթդ կպոգեմ, հիշում եք այդ ռեպլիկները, իրար ծեծող ծնող մեր քրֆող էսկոմենկոմ այդպիսի անդամներ ունի ազգային ժողովի նիստերի դահլիճը չմոռանանք, անցած 4-5 տարիների ինչեր են տեղի ունեցել այնտեղ։ Ուրեմն այդ կուսակցության վարկանիշն ընկնում է, եթե մտածում է իր կուսակցության բարեվարկության մասին, ինքը պիտի առանց որևէ մեկի հուշելու, օրենքի միջի որևէ պահանջների, իր ներսի հարցերը կարգավորի, բարեվարկության մարմին է ստեղծում, բոլորը միանգամից դառնում են 10 պատվիրանների կատարողներ եւ այլն եւ այլն։ Վերջերս իհարկե քաղաքացիական պայմանագիրը փորձեց օրինակ ծառայել, իր բարեվարկության նորմեր ընդունել, կարգավորող մեխանիզմ ընդունել, դա իր կուսակցության ներքին գործն է, լավ կլինի, որ բոլոր կուսակցություններն ունենան, սխալ չհասկանաք։ Նույնիսկ հասարակական կազմակերպությունները, կրոնականները եւ այլն, բայց պետության միջամտությունը անհարկի է այս դեպքում։ Եթե օրենքի մեջ մտցրեցին, նրանք էլ կանոնադրության մեջ գրեցին, հա, Ձևական Պողոսին կնշանակեն որպես բարեվարկության հարցերով պատասխանատու։ Մեջն ինչ կա, չկա մեջ այդտեղ որևէ էֆեկտիվ բան։ Սիրելի ժողովուրդ, խնդրում եմ լայքել եւ բաժանորդագրվել ալիքը։ Դրանով դուք կնպաստեք, որ հաղորդումներն ավելի շատ մարդ տեսնի։